Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ եւ սիրելի քաղաքացիներ, որքան հասկացա կուսակրոնության ուխտը խախտած երթմնազանց ու ուխտադրուժ հոգեվորականների պաշտպանության արշավին է միացել նաեւ հեծի սեփականատերը Տաշիրի Սամվել Կարապետյանը, ինչը իմ համար չափազանց զարմանալի է, որտեղ իմ ընկալմամբ մի երկրում, որտեղ տենց 5 րոպեն մեկ մարդկանց տներում հոսանք է անջատվում, այդ երկրում առնվազն հեծի սեփականատերը պիտի նստած մտածեր, թե ոնց անի, որ իր մատուցած ծառայությունների որակը բարձրացնի։ Բայց սրա մեկնաբանությունը նորից էլի շատ հայտնի է ու շատ հստակ է, մամուլում էլ արդեն գրվեց սրա մասին, այս պայդրությամբ կարելի ասել, որ վերջին շրջանում շատ ու շատ լուրջ քննարկվել է հեծի կողմից նմանատիպ վարքագծին որոշակի գնահատական տալու եւ քաղաքացիների սպառողների շահերը պաշտպանելու հարցը կառավարության գործընկերների հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից ու ինչպես եւ մի շարք այլ գործիչներ տարատեսակ բնույթի պարոն Կարապետյանը ըստ երևույթին որոշել է որոշակի քաղաքական հարգելի գործընկերներ կներեք էլի ես խանգարում եմ Պարոն Կարապետյանը ըստ երևույթին որոշել է որոշակի քաղաքական պաշտպանվածություն գտնի էլի քաղաքական կամ կիսաքաղաքական իր հայտարարություններով ու հենց սա է բանը որ նմանատիպ հայտարարություն է անում հենց այն ժամանակահատվածում, երբ որ ինքը շատ կոնկրետ գիտի, թե ինչ հարց է քննարկվում կառավարությունում, երբ որ ինքը շատ կոնկրետ գիտի, թե ինչ հարց է քննարկվում ազգային ժողովում, ինչ հարց է քննարկվում հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հետ, ու թե ինչ մակարդակի է հասել դժգոհությունը հեծի գործունեությունից։ Ու ես առհասարակ խորհուրդ եմ տալիս, որպեսզի հեծի ղեկավարությունը զբաղվի մեր քաղաքացիներին եւ իր սպառողներին նորմալ հոսանք մատակարարելով իսկ կտրիչ Ներսիսյանին եւ մնացածին որքանով մենք հասկանում ենք հոսանքը այդքան էլ պետք չի այս պահի դրությամբ Շնորհակալություն Հայկ Կոնջորյան համեցեք պարոն Կոնջորյան